Երեք սերնդի ներկայացուցիչ մեկ հարկի տակ հայրենական մեծ պատերազմում Արցախյան հերոսամարտում եւ ապրիլյան քարորյա պատերազմում հերոսաբար կրված հայորթիներին մեծարել են ռամկավար ազատական կուսակցության Շիրակի մարզային գրասենյակի ներկայացուցիչները։ Հերոսներ Վարազդատ Շաբոյանը, Արա Հայրիկյանը եւ Ռաֆայել Հովանեսյանը պատմել են Մարտի դաշտում իրենց հերոսությունների մասին, հիշել են նաեւ պատերազմում զոհված ընկերներին։ Պատերազմի վետերաններն հպարտացել են ապրիլյան քարորյայում կրտսեր սերունդ նապացուցեց, որ հայրենասիրական ոգին պապերից փոխանցվել է թոռներին։ Հայրենիքին սպառնացող յուրաքանչյուր վտանգի դեպքում նրանք պատրաստ են զենք վերցնելու պայքարել։ Ցանկացած հաղթանակի ետևում բնականաբար մարդկային կյանքեր են ճակատագրել են, մարդիկ իրենց առողջությունը, երիտասարդությունը, շատերը նաև կյանքն են դրել այսօրվա տոնած հաղթանակները կերտելու համար։ Եվ մեկ անգամ եւս մեր խոնարհումը իրենց մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր այսօրվա խաղաղ օրը երթելու մեջ իրենց մասն ու բաշին իրենց լոման ունեցին։ Մեր սուրը մենք պատվով դրեցինք պատյան։ Պատերազմում մենք հաղթեցինք գերմանական ֆաշիստներին։ Ոչ միայն մենք սովետական երկիր ազատվեց, այլ ամբողջ աշխարհ ազատվեց ֆաշիստական դիկտատուրայից։ Տղերքը չկան։ Տղերքն ավելի բարձրում մնացին։ Դիպան աստղերին աստղերը հանգան։ Խոսքով չէ, որ պիտի հասնի սամենի ճու կորձովը դիրաս։ Կորձովը դիաբատ չտե սամենի ճու։ Այնց եմ, ես իմ հեչերից հեչվան չեն կրնապանը։ Որդև երբ որ մարդը կսե ես, ուրեմն ինգե հեչվան չի էլի։ Երբ որ մարդը կսե մենք, ուրեմն հավատացեք։ Մենակ հեշմարդ հեշման չի կրնայլ։ Իրանց նայելով մենք տարաստիրակվել ենք, առաջնորդվել իրանց երազներով։ Շնորհակալություն։